Ինչն է Եվրատեսիլ։ Դեպի Եվրատեսիլ պրոյեկտը մեկ քայլ առաջ էր հայկական ինդուստրիայում, թե այն առումով, որ ինքը ճոխ շոու ծրագիր էր, եւ թե այն առումով, որ ինքը հնարավորություն էր երիտասարդ նոր երկիչներին իրենց փորձեն Եվրատեսիլյան հայաստանյան ընտրություններում։ Եվ կարծում եմ, սա շատ գեղեցիկ ու հզոր հնարավորություն է երիտասարդ արտիստի համար, որովհետև ամեն մի երկիչ երազում է լինել Եվրատեսիլյան բեմում։ Արծվիկի գործունեությանը ես հետևում եմ դեռևս մոսկովյան պրոյեկտներից եւ գիտեմ, որ ինքը շփվում է լավագույն այնտեղի երաժիշտների հետ։ Դա շատ կարևոր է երաժիշտի եւ երգիչի համար։ Իր որոշումը Հայաստանում մասնակցել դեպի Եվրատեսիլ մրցույթում ես կարծում եմ շատ լավն էր։ Спасибо большое. Մենք Արծվիկ, մենք քեզ ուզում ենք ասենք բարի գալուստ, welcome։ Քո երկիր, քո քաղաք եւ մեր մոտ մրցակցությունը բավականին ծանր էր ու մեծ էր, դա նաեւ զգաց Արծվիկը։ Եվ եթե ասեմ, որ առաջի կամ երկրորդ ելույթը իր մոտ արդեն մի քիչ տենց ինքը խառնվել էր իրար, ինքը հավաքվեց երրորդ ելույթից եւ հասկացավ, որ ինքը պետք է հաղթի ու ինքը պետք է լինի Եվրատեսիլ մեր ներկայացուցիչը։ Ես շատ ուրախ եմ իր համար, ես իրեն շատ սիրում եմ, անկախ նրանից, որ ինքը դեպի Եվրատեսիլում իմ թիմից չէր, բայց ես հոգու խորքում երկրպագում էին նրա համար եւ շատ ուզում էի, որ ինքը հաղթեր։ Ամենակարևորը ինքը պետք է լցվի պոզիտիվով, իմանա, որ Հայաստանում իրեն շատ-շատ սիրում են, ինքը մեր համար երևի թե սենց ասեմ հայկական շոու ինդուստրիայում թագուհի է, եւ ինքը հենց թագուհու նման էլ պետք է գնա Եվրատեսիլյան բեմում ու ելույթ ունենա։